Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի մաշկաբարակապան Սամվել Գևորգյանին։ Բարև ձեզ, դոկտոր։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ ձեր խիտ գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու համար։ Դոկտոր, նախ խոսելու ենք ψորիազի մասին։ Ինչ ասել է ψորիազ, որոնք են առաջին ախտանշանները։ Ψորիազը դա մաշկաբանության մեջ ամենատարածված հիվանդությունն է, ամենատարածված դերմատոզն է։ Բավական շատ են ψորիազով հիվանդները։ Ախտանշանները իրեն ինքը եւ ասում են նաեւ իրեն թեփատու որքին, ռուսները ճշուճ տիլիշայ։ Այսինքն հիվանդություն, որը ուղեկցվում է թեփարտադրությամբ, մաշկային ծածկույթի տարածում կամ սահմանափակ ծանավորմամբ եւ տարիների ընթացքում աշնանաբար նոր օջախների եւ ավելի ծանր ձևերի առաջացմամբ։ Ψորիազը հնագույն հիվանդություններից է եւ ծանոթ է դեռ հնուց մարդկության ինքը ծանոթ է։ Կոնկրետ հիվանդություն կլինիկան դա արտահայտում է որոշակի ցանավորման, իրասիրաստեղերն են հարմարվում արմունկային, արմունկները, հոտերը առաջանում են կապտագույն գույնի ֆոնի վրա, կապտագույն ֆոնի վրա թեփոտվող օջախներ, որոնց վրա է թեփը քերելիս առաջանում է կետային արյունահոսություն։ Տեքս հիվանդության առաջացման պատճառները այսօր գիտությանը հայտնի չէ։ Շրջանառվում է մի քանի տարբերակներ ըստ առաջացման։ Մի մասը դա ընդունում է որպես ժառանգական հիվանդություն, մի մասը դա ընդունում է նեյրոգեն հիվանդություն, մի մասը կապում են ներզատական գեղձերի հետ, մյուս մասը կապում են տարաստրեսների հետ, կոնկրետ հիվանդության առաջացման պատճառը հայտնի չէ։ Իսկ ինչ է խոսում գործնականում, հա, բժշկությունը։ Գործնականում անկեղծ ասած երկար տարիների մոտ 47-46 տարի աշխատանքային պրակտիկա հետացում հավատացիք բոլոր դեպքերն է տեսել եմ։ Կա մայրը գալիս է ծանր ψորիազի հիվանդ, երեխան 2-3 տարեկան արդեն ունի արտահայտված ψորիազ։ Կա վախի, ստրեսի, ծանր ազդեցության տակ մտապրեց 1 օրվա ընթացքում առաջացել է ամբողջ մաշկային ծածկույթի տարածում, ցանավորում եւ ψորիազի արտահայտում։ Այսինքն գերակշռում են ժառանգական ֆակտորը։ Գերակշռում են ավելի շատ նևրոտիկ ֆակտորները։ Ինքը գիտեք ոնց, ես միշտ, երբ որ գալիս են իզ մոտ ψորիազով հիվանդները, միշտ 3 խորհուրդ եմ տալիս իրենց։ Առաջինը, ով որ իրենց կասի, որ այդ հիվանդությունը մեծ գումարների կամ փոքր, ես խոստանում եմ տալ որևիցե դեօրակ եւ այդ հիվանդը կբուժվի։ Նման ասողներից թող իրենք որքան կարող են հեռու փախնել, որովհետև մի հիվանդություն, որ ունի սեզոնայնություն, մի հիվանդություն, որ ունի երկարատև տարիների դեպքում գրկող ընթացք, նման հիվանդներին չեմ կարծում, որ ճիշտ է ինչ-որ ձևով հույս տալը, որովհետև դե կրկնության դեպքում ավելի հուսախապեն լինում։ Երկրորդ տարբերակը, երկրորդը, դա նաեւ որ ինքը ψորիազով հիվանդը պետք է հասկանա։ Ասենք դիցուկ մենք կարող ենք տալ ամենահասարակ դեղը, ասենք վազելինա կամ թեկուզ, ասենք որևիցե յուղային լուծույթով կամ ասենք թեկուզ սովորական սալիդոլը եթե տանք, հիվանդը կարող է քսել եւ ընդհանրապես իր մոտ վերանա հիվանդության ախտանիշները։ Դա չդարձա, որ բժիշկը լավ բժիշկ, ψորիազը բուժեց։ Եվ կարող նշանակել ամենաթանկ դեղորակը եւ ցանկանալ շուտապույտ եւ լրիվ ապակինում հիվանդի, հիվանդի մոտ ընդհակառակը, հիվանդության սինդրոմները ավատանան, շատանան, դա չնշանակեց, որ բժիշկ է դառավ վատ բժիշկ։ Բոլոր ψորիազները կլինիկական առումով իրար նման են։ Իհարկե որոշակի դեպքերում մի փոքր տարբեր, բայց իրար նման են։ Այսինքն ախտորոշման տեսակետից ինքը դժվարություն չի ներկայացնում, բայց հիվանդության բուժման ընթացքով եւ էֆեկտիվությամբ ես ինձ երկար տարիներ աշխատանքային ստաժի մեջ ես դեռ 2 իրար նման ψորիազ չեմ տեսել։ Շատ ինդիվիդուալ է, շատ տարբեր են իրար բուժման ընթացքով։ Բարդություններից երևի մի փոքր խոսենք։ Ամեն դեպքում դա եթե նշանակում է, որ ինքը բուժումը շատ վատ է լինում կամ բան, էլի կրկնեմ, ինդիվիդուալ է։ Հիվանդ կան նշանակում ես, ասենք, առավել 5 տարի չկրկվի,
կամ ընդհանրապես չունենա, կամ հիվանդ գա, ասենք, ինչ ուզում ես արա, վիճակը վատ է, հիվանդ ունեմ, տարին լրացավ, իր օրեկա, վազելով գալիս է, դոկտոր, խնդրում եմ ինձ նշանակեք, ուզում ես այն հիվանդությունը կսրանա. Այսինքն ինքը շատ ինդիվիդուալ է այդ հիվանդությունը։ Իսկ սեռային տարբերություն կա, ավելի շատ չկա, հիվանդանում են տարիքային բոլոր խմբերը, սկսած մանկահասակ երեխաներից վերջացած մինչև 80-90 տարեկան ազակում հիվանդանում են։ Շատ լավ, դոկտոր ջան, որոնք են առաջին ահազանգը, հա, որ հնարավոր է գործ ունենալ առաջիկայում։ Ես հենց առաջիկայում դա Ինախիրասիրած տեղերը դա արմունկների շրջան են, հոդերը։ Երկրորդը ուրեմն առաջանում է մաշկային տարբեր գլխի մազածած շրջանը, դերբանդերը, ձերքի ափերը, եղունգները։ Առաջանում է հիմնականում կապույտ գույնի վրա, ցիանոտի գերանգի վրա փոքր սպիտակ արծաթագույն թեփերով օջախներ, որը կարող ունի ոսպից, ասեղի գլխիկից մինչև խոշոր ձերքի ափեմետության օջախներ։ Կան հիվանդություններ, որոնց ընթացքում այդ հիվանդությունը, հա, սորիազը ավելի է բարդանում, այսինքն զուգակցվող հիվանդությունների դեպքում։ Իսկ կարող եմ նորից ասել, ինքան կախտեսելի է, դուք չեք կարող ասել ինքը երբ կսրանա, որ ինչ երկը, որտեվ ինքը սորիազը նաև ունի շատ ծանրագույն բարդություններ։ Կուզենամ խոսենք նաև ծանր բարդությունների մասին, մինչև չվախացնեք հիվանդներին։ Ամեն դեպքում սորիազի բարդություններից են տարածում կարմրամաշկությունը, ամբողջ մաշկը կարմրում է։ Ավելի անկեղծ ասել, հիվանդներ են կունենում, երբ որ վերնաշապի կհանում ենք, ոտնաթաթերի տեղը մնում է շրջակա մոտ մի կես մետր տարագծով, տրամագծով այդ ամբողջը սպիտակում է այդ թեփերի առաջ, ոտ երևելով ասենք սպիտակ շրջագծով այդ բոլորը մնում է։ Մյուսը իրեն հոդային ձևը ախտարում է, հոդերը ախտարում է, եղունգները, եղունգները ավելի հաստացած, կոպտացած, դժվար կտրվող, հոդերը այտուցված, շարժումների սահմանափակումով, հիմնական բարդությունները դա են, կարմրամաշկություն և հոդային ձև իր շարժումների սահմանափակումով։ Որքան է տևում բուժման ընթացքը, դոկտոր? Բուժման ընթացքը տևում է տարիներ, տարիներ կարող է տևել բուժման ընթացքը։ Եվ չկա կոնկրետ հիմա, կոնկրետ այս պահին այն դեղորայքը, որի դեպքում դու կարող ես տալ հիվանդի և հանգիստացել, դուք կբուժվեք, գոյց ինչ ունի։ Ընդհանուր բուժմանդը և դա է ուզում շեշտել, որ եթե ինքան բուժվելա, դա չի նշանակում, որ պետք է հիվանդը բուժում չստանա։ Բուժումը պարտադիր պետք է ստանա, լինի բժշկի հսկողության տակ, այսինքն ինքը, ես միշտ է խորհուրդ եմ տալիս, պարտադիր չի բուժմամբ ես զբաղվեմ, շատ ավելի ճիշտ կլինի հիվանդը ինքը ընտրությունը կատարի և ընտրի իր բժշկին, նա ով սկսելը, նա իր հետ պետք է հիվանդին շարունակի ժամանակ առ ժամանակ, հետևելով, համապատասխան դեղերը նշանակելով, սուր վիճակից դուրս բերելով, շարունակ տարիների ընթացքում։ Կրկնում եմ, անգամ կարող է լինել դեղը տակ, մեկ անգամ նա իր բուժումը ստանա, իր մոտ ընդհանրապես դա վերանայվ չկրկվի, այդպես էլ է լինում մեր պրակտիկայում։ Դոկտոր, խոսեցինք, որ մաշկային հիվանդություններից ամենաշատը տարածված է, ինչպես հանրապետությունում, ամենպես էլ ամբողջ աշխարհում, սորիազը, սակայն կուզենայի նաև նեղ, հա, մեր Հայաստանի հանրապետությունում առավել շատ մաշկային ինչ խնդիրներով են դիմում բժշկին։ Մաշկային խնդիրները իհարկե բազում են, բայց եթե վերցնենք, թե սենց տոկոսային հարաբերության մոտավորապես երկրորդ ավելի մեծ հանդիպով խումբը, դա մաշկի թարախային հիվանդություններն են, այլ խոսքով ասած ակնեները, որ ավելի շատ ունի տարիքային բնույթ, հատկապես սեռահասունության ժամանակ, իհարկե հիվանդի մոտ հիմնականում դեմքի և թիկունքային կրծքավանդակի առաջային կեսի վրա նկատում են որոշակի թարախաբշտային էլեմենտներ, որոնց հիմնական հարուցիչը դա ստաֆիլակոկն է, ստրեպտակոկը դա ավելի շատ առաջացնում է երեխաների մոտ, ավելի մակերեսային ախտահարմամբ, իսկ ստաֆիլակոկային ինֆեկցիաները դրանք այն ինֆեկցիաները, որոնք ախտահարում են խորանիստ, այսինքն մազարմատներն են ախտահարում։ Ակնեի դեպքում երևի ավելի շատ գործ ունենք կանանց, հա, երիտասարդ աղջիկների շրջան։ Եվ տղամարդկանց տարբերակում ենք ակնեի մի քանի տեսակներ, կա ակնեի բուստուլյոզ բշտիկային ձևերը, և տարբերում ենք ընդհակառակը, ակնեի գնդային ձևերը,
Դա արդեն այն ակնեի տեսակներն է, որոնք առաջացնում են կայուն, կոպիտ, ձևափոխող սպիներ, դեմքի վրա, գնդաձև խոշոր, արտահայտված տարախահոսությամբ, տարախային արտադրությամբ. Կրկնում եմ, ավելի շատ իհարկե դա է մեծ տարիքում, բայց տոկոսային հարաբերությամբ եթե ասենք, իհարկե ավելի շատ հիվանդություն է նկատվում երիտասարդ, սեռահասուն, հասունացման այդ տարիների ընթացքում այդ հիվանդությունը։ Բժշկների տարածման ամենատարածված պատճառները որոնք են։ Պատճառները կոնկրետ չի նշվում, բայց ավելի շատ իմ կարծիքով դա կապված է իրանց իմուն սիստեմի զարգացման հետ, իմունային սիստեմի զարգացումը հետ է մնում և առաջանում է մազարմատի թարախային բորբոքում, որտև բորբոքում առաջացնող պատճառը դա ստաֆիլոկոկն է, այդ նույն ստաֆիլոկոկը բոլորիս վրա էլ կա, այդտեղ է սենյակում էլ անգամ, վիրահատական սենյակներում այդ խմբմշակներում միշտ էլ ստաֆիլոկոկը կա, նա նստած է մաշկի վրա, կա օրգանիզմի մոտ չի առաջացնում, կա որ առաջանում է, բայց կրկնում եմ, հիմնական պատճառը դա իմուն սիստեմի որոշակի թուլության պատճառով առաջանում։ Շատ լավ, դոկտոր, խոսենք ժամանակակից մեթոդների մասին, հա, ակնեի բուժման ժամանակակից մեթոդները և որքանով են դրանք արդյունավետ։ Կրկնում եմ, ամեն ինչ ունի իր ձևը, իր յուրահատկությունը, յուրաքանչյուրի մոտ կրկին բավական ինդիվիդուալ։ Ամեն դեպքում ժամանակակից մեթոդները, որը որ բոլորը կան, դա կրկին 100% չի նշանակում, որ դա կոնկրետ դվեցիք ակնեից վերացավ։ Կարող է ակնե ժամանակ առ ժամանակ հիվանդի մոտ կրկնվի, աղջիկների մոտ հատկապես պրետմեստուրալ, ասենք այդ ժամանակ առ կրկնվի։ Տղաների մոտ մի քանի ավելի երկար տարիներ կարող է տևել։ Ժամանակ առ ժամանակ առաջանում են այդ հարախաբշտերը, կան նոր մեթոդներ, նոր տաբլետկաներ, հատկապես խոսքը վերաբերում է ակնոտրեն, ռոուկուտան, նման տեսակի պրեպարատներին, բայց աղջիկների ես ընդհանրապես այդ նման պրեպարատներ խորհուրդ չեմ տա, որովհետև օգտագործելու 2-3 տարի նրանք պետք է չհեղյանան։ Շատ ավելի լավ է օգտագործել հակաբորբոքային պրեպարատներ, ճառագայթային բուժում, լավ արտահայտված կվարձով, իմունոթերապիա, վիտամինոթերապիա, որ բավական օգնում են և իհարկե կոսմետիկ միջոցառումները, հեռացնելով կորյակները, մաքրելով, մշակելով այդ բոլորը։ Միջինում որքան է տևում ակնեի բուժումը։ Նորմալ լուրջ բուժում նշանակելու համար մոտավորապես ամիսից 2 ամիս պետք է և կարող է նորից որոշ ժամանակի վանդը լավ լինի, ես որ կնկատի նորից սկսում առաջանալ, լավ կլինի այդ բուժումը նորից պետք է։ Իսկ ակնեն ունի ժառանգական ֆակտոր։ Չէ, չես կարող ասել։ Ընտանիքում 3-3 երեխա են, մեկի մոտ կա ակնե, մյուսի մոտ չկա, երկուսի մոտ չկա ակնե, կամ չէ, ժառանգականության ֆակտորը չկա։ Խոսենք նաև, թե որքանով է Հայաստանում, հա, մաշկային հիվանդությունների բուժումը մաչելի, ինձ թվում է բոլորին դա այսօր հետաքրքրի։ Դե գիտեք ինչ, մաչելությունը կոնկրետ պոլիկլինիկական օղակներում բոլոր ծառայությունը իհարկե անվճար է։ Ստաբիլ բուժումը, հա, խորացված բուժում նկատի ունեմ։ Եվ խորացված բուժումը եւ դա անվճար է պոլիկլինիկաներում։ Իսկ մնացած դեպքերում իհարկե կապված դեղորայքի նշանակում, որտեղ նույն հիվանդության ժամանակ տարբեր գենային առումով դեղորայքներ կարող եք նշանակել։ Մի խոսքով եւ բժիշկը տարբեր ոնց որ ասում է իր մոտեցում ունի այդ հարցի, ես կոնկրետ չեմ կարող ասել։ Շատ լավ։ Դոկտոր, ինքը հիվանդը պետք է ընտրի իր բժշկին եւ այդ պայմաններին տեսնի ինքը կարող է։ Բայց շատ կարեւոր է ընդգծենք, որ մի բժիշկ հա տանի ամբողջ բուժման ընթացքը։ Իհարկե, եթե խոսքը վերաբերվում է իհարկե, բայց մյուս դեպքում իհարկե, եթե հիվանդը գնաց որոշակի էֆեկտիվություն չտեսավ, գնում է մեղվի նման այս բժշկի ձեմ, բժշկի մոտ են, բժշկի ձեմ, վերջնական ինքնավորոշում կամ մինչև համոզվում է, որ իրո մոտ ասենք իրոք այդ դիագնոզը եւ ունի երկարատև որոշ քրոնիկական ընթացք։ Հասկացեք, ծանր դիագնոզների դեպքում իրենք հիվանդները չեն հավատում, որ ունեն, եւ գնում է մի քանի մեկ է մի բժիշկ, կարոսը չէ դու չունես այդ ծանր հիվանդությունը, ու արդեն հիմնվում է նրա վրա։ Իհարկե, եթե հիվանդությունը բարձանում, ասենք ավելի լրջանունով, ասում է չի ասում, ասում է այն բժիշկի մոտ պետք է լսեի իրան, էլի, հասկանում եք։
Doctor, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ ձեր խորհուրդը մեր հատկապես երիտասարդ աղջիկներին կանանց ինչ անել, որպեսզի խուսափել մաշկային հիվանդություններից։ Կա հատուկ կերակրատեսակ, սննդակարգ։ Դե, սննդակարգը հիմնականում վերաբերում է այն մաշկային դերմատոզներին, որոնց հիմքում գած են ալերգիկ, ալերգիկ ծածված, ասենք, օրգանիզմի դեպքում, հատկապես երբ որ կրծքով չի կերակրվի մինչև այդ երեխան, ունեցել է մինչև այդ մանկական որևիցե պրոցես, էկզեմաներ եւ այլ եւ այլը։ Եվ դա հիմնականում այդ ավելի շատ այդ կոնտինգենտն է, որ հետագայում հիվանդանում ատոպիկ դերմատիտներով, էկզեմաներով, սերիոզ, այդ հիմնականում այդ ավելի շատ այդ կոնտինգենտն է, գրգնում են, դա ակշեմա չի։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, եթե ունեք ավելացնելու թեմայի շուրջ ինչ-որ։ Միայն խորհուրդ կտամ, որ չդիմեն որոշակի կասկածելի ոչ բժշկական կրթության վերապատրաստված կյանքի փորձով, ասենք, անձանց ավելի ճիշտ նկատումների հեկիններին, դիմել համապատասխան մասնագետին, համապատասխան օգնությունը ճիշտ ձևով կազմակերպելու, ուժելու համար։ Շնորհակալ ենք։ Խնդրեմ։